Քրիստինե Վարդանյան Համեցյան։ Ինչ ասում հենց հիմա, ժողովուրդ ջան, հանգիստ եղեք, դիրքային փոփոխություն այսօր չի եղել, վաղը չէ մի օրը կլինի։ Հասկացան կարող էս պահին չի եղել։ Պայմանավորվել եք զորքերի դելոկացիայի, չէ՞, յետքաշման եւ այլ դիրքերում տեղակայման։ Հիմա 3 ժամը 6-ին ա եղել, թե վաղը ժամը 4-ին կլինի, դրանից էությունը ինչով ա փոխվում եւ թե մեր առաջնագծի ամենակահավորված ու ապահովված հատվածը կազմակերպվում ա։ Բայց ես էստեղ ուզում եմ անդրադառնալ կոնցեպտին քննարկման ու մի քանի թեզերի, որ հնչել են։ Նախ ինձ մոտ տպավորությունը, այսինքն ես սենց քննարկումներ մինչև 2018 թվականը բացառապես տեսել եմ միջազգային կառույցների վերահաջողությունների ընթացքում, երբ քննարկումը ծավալվել է Հայաստանի ու Ադրբեջանի պատվիրակությունների միջև, որ մեր մարդիկ այս տարեթվերի ու բաների մեջ շատ չմոլորվեն ու հասկանան ինչ է կատարվում, ընդդիմությունը ամենակարևոր հիմա քննարկվող ամենակարևոր գործընթացի վերաբերյալ այլընտրանքային տեսակետ է կազմել, գտել, պեղելա մեր շահերը ավելի արտացոլող, այլ տարեթվեր, փաստաթղթեր, գնացելա նաև Ադրբեջանի ու Հայաստանի միջպետական հանձնաժողովների միջև ստորագրված ավելի մեծ ձեռնտու փաստաթուղթ է բերել, բերել այդ փաթեթը, ասում է ժողովուրդ, սենց տարբերակ կանգամ էս վիճակում, բոլորս հասկանում ենք, պարտված, Արցախը հայաթափված, ուժերի բալանսը տարածաշրջանում փոխված, բայց անգամ այս վիճակում սենց տարբերակներ կա, հերոսաբար դիմադրում են, հերոսաբար դիմադրում ա քաղաքացիական պայմանագիր ու ապացուցում ա ինչի չենք կարի այդ տարբերակներից որևէ մեկը կյանքի կոչենք, աբսուրդի աստիճանը, դեմքի լուրջ արտահայտությամբ էս էլ որերորդ դեպքն ա, հարցնում ենք քանի քառակուսի կիլոմետր ա Հայաստանի Հանրապետությունը, ով ա Հայաստանի Հանրապետությունը կասկածի տակ դրել, 28,000 քառակուսի կիլոմետր ա մոտավորապես, ով ա այդ կասկածի տակ դրել, ում կառավարման օրոք ա օկուպացվել այդ տարածքները, ով 29,000 կները, 29,000 քառակուսի, ով ա կասկածի տակ դրել, ես կարող եմ միլիմետրերով հիմա չգիտեմ, բայց Հայաստանի Հանրապետության տարածքը այնտեղ ա, որտեղ կանգնած ա հայ զինվորը, դուք հիմա այդ բանը հետ եք քաշում, առանց որևէ դրա լիազորություն ունենալու, ես նաև անգիր գիտեմ, ես նաև այն տարածքները, բայց հիմա ով ա, քո իրավազորության, բայց այնտեղ ի՞նչ կանգնած, դու կանադառնակ, դու կանադառնակ, դու կանադառնակ, հիմա երկրորդ հենց էի ասում, Հայաստան, ես դուք ձեր ելույթում, դուք եք Հայաստանի Հանրապետության տարածքը, մեկ տիկիր Վարդանյանի ավարտը, ես անգիր գիտեի նաև ձեր միջև իշխանության գալ ինչքան էր Հայաստանի զինված ուժերի իրավազորության տակ, Հայաստան եւ Արցախի զինված ուժերի իրավազորության տակ գտնվող տարածքը 42,000 քառակուսի կիլոմետր, հիմա ինքան արագ եք փոխում, արդեն անեկդոտ կա, ասում ես գնում ես Հայաստանի Հանրապետության քարտեզ ես հարցնում, արդեն որ ամսվան է, ինքան արագ եք հանձնում ընդունում անում, մարդը չի հասկանում տարածք որտեղ ա սկսում, որտեղ վախենում ես տավուշ գնաս, բան էլ գերին կնես, այսինքն շատ վախենում եմ ձեր կառավարումից, սարսափում եմ ուղղակի, մղձավանջում անգամ չէի կարող պատկերացնել, հիմա մի հատ էլ այս ուժը ինքնիշխանությունից է խոսում, տողատակերով ասում ա աշխարհում մի երկիր կա բանը արել, սրան կողմ չի արտահայտվել, դուք էլ դրա համար Մարիա Կարապետյանին, ի դեպ շնորհակալություն անկեղության համար, որ ասում եք մենք գնացել ենք այս գործընթացին, որտեղ Ադրբեջանը տեղեկատվական ֆոն էր ստեղծել, Ադրբեջանը, որ վաղը տեղեկատվական ֆոն ստեղծի, որ եթե դուք այդ տարածքները ընդունում եք, որ իմնա ու օկուպացրել եք, հիմա ռեպարացիա պիտի տաք դրա համար, հիմա այդ տարածքներում կռվածների անունները պիտի ինձ տակ ու գերի տակ, կոնդում պիտի ադրբեջանցիներ են օրինակ բնակեցվել, պիտի այդ բանը տեղեկատվական ֆոնը նույն ձև ստեղծի, ի՞նչ եք անելու, տեղեկատվական ֆոն որ էլ չստեղծեն, բան ենք անելու, այդ ամբողջը տալու ենք, այսինքն ինչ նշանակում տեղեկատվական ֆոնա ստեղծել, դրա համար գնում ենք միակողմանի զիջումների ու հատվածական սահմանազատման, ու մի հատ էլ էսի ներկայացումը որպես այն ուժը, ում օրոք հյուսիսից եթե գաս, հյուս գալիս ենք վերևից Տավուշից, բազայա կանգնած, ոչ ոք չի հասկանում ինչը իրավապայմանագրային հիման վրա է, բանն է, եվրոպացի դիտորդներն են այնտեղ ինձ դրոշով պտտվում, գալիս են Երևան, իջնում ենք հարավ, այնտեղ էլ ամեն երկիր իր դրոշը դրել է, մի հատ էլ Իրանի դրոշն է, կողքը Ադրբեջանի դրոշն է, ուժը խոսում է ինքնիշխանությունից, այն ուժը, ում կառավարման օրոք օտար երկրյա ներդրումային գործարանը տեղափոխվում է, որտեղ Ադրբեջանը կրակում է, ում օրոք նահատակների մարմինը չեն կարող մեր սարերից իջացնել, խոսում է ինքնիշխանությունից, աբսուրդն էլ պիտի չափը սահման ունենա, էլի հիմա
այս ամեն ինչը ու ձեր այդ զարմանքը, ինչու ենք մենք այսօր քննարկում ամենահնչեղ հանրային հարցը, ամենակարևոր օրակարգային հարցը, ինչու բերեցիք օրակարգ բանը այս հարցը քննարկել, որտեվ այս ամենակարևոր հարցն է, ամենամեծ հանրային հնչեղություն ունեցող հարցն է, որովհետև մեր քաղաքացիները դրա մասին են խոսում, որ ձեր ստերը նաև ու ձեր կեղծիկները ցույց տանք, այստեղ նստած Արարատ Միրզյանը ձեր ուժը ասում էր, մի միլիմետր տարածք Հայաստանի Հանրապետության տարածքից չենք անցնում, դա պետական հանցագործությունը, վերնան 4 տների վկայականները, որ հանձնում եք, որոնք տվել են Հայաստանի Հանրապետության կողմից կադաստրով ստորագրությամբ, այս ու այս բայց ի՞նչ է, հետո ով է որոշում, որն է Հայաստան, որը չէ, դուք դες ԿՊ-ով բանը վարչությունով հավաքվում եք, որոշում եք էսի Հայաստանը, էսի չէ, ով է ձեզ այդ լիազորությունը տվել, ով է ձեզ լիազորություն տվել որոշելու, որն է Հայաստան, որը չէ, եւ վերջում եզրափակելով այդ լիազորությունը մենակ ունի ուժը ժողովուրդը, այն երկիրը, որ իրան հրճակել է ժողովրդավարության բաստիոն են կառավարությունը, ով արդեն բանը արել, շահարկել այդ խոսքը այնքան, որ այն մարդը չի ուզում անգամ արտահայտի, արտաբերի այդ բառերը, այդ ուժը իրավունք, հատկապես այդ ուժը իրավունք չունի, որևէ տարածքային փոփոխության գնալ, չասած համազգային որևէ հարց որոշի, առանց մարդկանց կարծիքը հաշվի առնելու, գնացեք մարդկանց հարցրեք, գնացեք Տավուշից սկսած մինչև Սյունիք մարդկանց հարցրեք, ու այս հարցը այն հարցը չի, որ ԿՊ-ն իր վարչությունով կարա նստի ու որոշի ինչն է Հայաստան, ինչը Հայաստան չի։ Համեցեք պարոն Աղաջանյան։ Շնորհակալություն, պարոն